Très bien, une fois encore. Հոկտեմբերի 5-ը որպես ուսուցչիտոն հրճակվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից 1994 թվականին։ 1966 թվականին այդ օրն էր, որ Փարիզում ՅՈՒՆԵՍԿՕ-ի եւ աշխատանքի միջազգային կազմակերպության կողմից հրավիրված համատեղ կոնֆերանսում ընդունվել է ուսուցչի կարգավիճակի հետ կապված ուղեցույց։ Փաստաթուղթ, որն էլ դարձել է ուսուցիչների աշխատանքը կարգավորող առաջին միջազգային փաստաթուղթը։ Պաշտոնական տոնացույցում ամրագրվեց հոկտեմբերի 5-ը։ Տոն, որը հերթական առիթ է արժևորելու այն մարդկանց, ովքեր իրենց անմնացոր նվիրման շնորհիվ դարերի վեր կերտել են մեր պատմությունը, պահպանել ազգայինը։ Կյանքում ամենաթանկ հիշողությունները մեր մանկության հիշողություններն են, ավելի ճիշտ, հուշն այն ամենի մասին, ինչն արդեն վաղուց անցել է։ Ասում են, երեխան ի սկզբանե մաքուր թուղթ է, եւ այդ թղթի վրա ջնջելի հետք են թողնում ծնողները, հետո թերևս ուսուցիչները։ Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում են լոռեցի մանկավարժները։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի նախաձեռնությամբ տոնական ցերեկույթ էր կազմակերպվել այս հարկի տակ, որտեղ մանկությունից թևառած հուշերն ու անջնջելի հետք թողած մարդկանց ուսուցիչներին են մեծարում, արժևորում նրանց աշխատանքը, նվիրումը, սերն ու տարիների ընթացքում տացած ջերմությունը, նոր սերնդին ավելի գիտակ դարձնելու համար նրանց ամենօրյա աշխատանքը։ Տոնական ցերեկույթն աղոթքով է սկսվում գուգարած թեմի առաջնորդի օրնությամբ։ Արթուր Նալբանդյանը խոստովանում է, ու անկեղծ անում, որ շատ հաճախ ու հատկապես այսօր առանձնակի ջերմությամբ է հիշում իր ուսուցիչներին ու դպրոցական տարիները։ Պետք է ասեմ, որ չար աշակերտ եմ եղել, բայց սովորելու առումով շատ լավ։ Անկեղծ ասած, երբ որ մարդ հասունանում է, այն ժամանակ է հասկանում, թե իր կյանքում ուսուցիչը ինչ մեծ դեր ու նշանակություն է ունեցել, եւ այն ամենին, ինչ մենք կարողացել ենք հասնել, մենք պարտավոր ենք նաեւ մեր ուսուցիչներին։ Եթե չլինեին մեր կյանքում նրանք, երևի թե որևէ մեկը չէր իմանա, թե իր կյանքը ինչպես կդասավորվի։ Եվ այս առումով հասուն տարիքում մարդը ավելի ճիշտ գնահատական է տալիս իր մանկավարժին, իր ուսուցչին, ինչպես ես այսօր ուզում եմ իմ խորին շնորհակալությունս հայտնել եւ շնորհավորել իմ բոլոր ուսուցիչներին, ովքեր դպրոցական տարիներին եղել են իմ կողքին եւ փորձել են ամեն ինչ անել, որպեսզի եւ կյանքում լավ մարդ դառնամ, ամենակարևորը։ Ունեցած ավանդի համար մարզպետի շնորհավորագրերին, դրամական պարգևներին ու գեղեցիկ ծաղկեփնջերին արժանացան 3 տասնյակից ավելի մանկավարժ։ 3000-ից ընտրություն անել ամենադժվարին քայլն է եղել, ասում է Արթուր Նալբանդյանը, ու ընդգծում, որ շատ այլ առիթներում մշտապես կարևորվելու է ուսուցչի դերը։ Լեռնապատի միջնակարգ դպրոցի ուսուցչուհի Հերմինե Մատինյանն արդեն 40 տարվա մանկավարժ է։ Ասում է, տարբեր սերունդների մեջ գլխավորը հայեցության դաստիարակումն է կարևորել։ Պատմություն դասավանդելով սերմանել հայրենասիրություն, գլխավոր կետում պահելով հայի ոգին, կերպարը, պատմության բոլոր էջերում։ Աշխատանքային գործունեության վերջին տարին է, հուզմունքը թաքցնում է ուսուցչուհին ու ընդգծում, առավել կարևորում այն ուշադրությունը, որն այսօր է ստացել, ավելացնում, որ խորթային տարիներին էլ է պարգևների արժանացել, բայց խորթային իշխանության տարիներին ավակ ուսուցչի կոչում եմ ստացել, բայց երևի այն ժամանակ ցենք չհասկացա, թե դա ինչ է, իսկ այս ուշադրությունը նույնիսկ չեմ կարողանում մոտենալ, այնտեղ ուզում եմ լիարժեք ապրեմ, թե մարսեմ, թե ինչ կատարվեցի, անչափ հուզված եմ, հատկապես որ երևի այս տարի արդեն հրաժեշտ կտամ դպրոցին թոշակային տարի չպատճառով, բայց միևնույնն է, ես համոզված եմ, որ դպրոցի չեմ կտրվի։ Չէ, առանց դպրոցի դա իմ ամբողջ կյանքն է, իմ ամբողջ ճիշտությունը, իմ ամբողջ այն մինչև արյան ամենա վերջին կաթիլը ներծծված է դպրոցային մեջ։ Դպրոցական հիշողությունների ու բազմաթիվ շնորհավորանքների կողքին մարզային իշխանության ղեկավարը խոսում է նաև խնդիրներից ու վստահեցնում, որ դրանք անտեսված չեն ու քայլեր են արվում ուսուցչի դերը ավելի մեծացնելու, աշխատանքը կարևորելու ու կրթական ոլորտի խնդիրները օր առաջ լուծելու համար։ Այնինչ որ մենք ուզում ենք կրթական ոլորտում փոխել, ավելի ժամանակակից եւ միջազգային դարձնել, ինձ թվում է մեր ներկա ուսուցիչների միջոցով այդ ամենին մենք կարող ենք անպայման հասնել։ Մարզում մենք մի քանի կարևոր խնդիրներ ունենք, որից ամենակարևորը ես կարանձնացնեի գյուղական համայնքներում մասնագետների պակասը։ Մենք վերջին տարիներին փորձում ենք տարբեր ծրագրերով համալրել մանկավարժներին, սակայն
մինչ օրս ամբողջությամբ այդ բացը չենք կարողանում լրացնել, բայց վստահ եմ, որ առաջիկա տարիներին մենք անպայման կանդրադառնանք նաև այդ կարևորագույն հարցերին։ Ծաղիկներով ու ժպիտներով, գոհունակությամբ ու հուզմունքը մի կերպ թաքցնող ուսուցիչների հետ մարզի ղեկավարը բաժակ է բարձրացնում, դարձյալ շնորհավորում և ուսուցիչների կողմից հաճախ հնչող բարի երթը նրանց մաղթում։ Ամեն օրվա ավետմամբ։ Բոլորի անունից շնորհակալություն եմ հայտնում, որ մեզ ուշադրություն են դարձրել, չէ՞ որ ուսուցիչները դպրոցը Հայաստանի և հայոց լեզվի հիմքն է։ Շատ արժևորված։ Կարապետյան, Արայն Ավագյան, մոնոլոգ։